Կառավարության անդամները Առավոտյան Եռաբլուր մտան կարմիր բերետավորների հատուկ գործողություններից հետո։ Զովասների հարազատները դեռ 3-3 օյան հայտնել էին, որ գիշերն անցկացնելու են մուտքի մոտ իշխանության ներկայացուցիչներին ներս չթողնելու համար։ Իրավապահները զոհվածների հարազատներին Եռաբլուրի մուտքից հեռացրին ուժով։ Այս կադրերում իրավապահներն ուժով տանում են պատերազմի մասնակից Արայիկ Բաղդասարյանի մորը։ Նրա որդին անհետ կորած է։ Այսօր 200 սև բերետավոր, 200 կարմիր բերետավոր, եզները ուրեմն տղամարդկան ձեռները օլորում են, հերիք չի, կանա ձեռներներ են օլորել, 1000 ամոթ իրանց, եթե որևէ մեկը, եկավ ծաղիկ դնելու իմ տղայի շիրմին, նշանակմապես ծվում է գերեզմանը։ Փաստաբան Վահան Հովանիսյանը հայտնեց, որ ոստիկանները Եռաբլուրից բերման ենթարկելիս կոտրել են զոհված զինծառայողներից մեկի մոր մատը, վնասել մեկ այլ ծնողի ձեռքը։ Դա խաղաղ ակցիա եղել, պարզապես իրենք թույլ չեն տվել, որպիսի իրենց որդու մաման մեջ մեղավոր անձը գա իրենց որդիների շիրիմին, որն է այդեղ հակաիրավականը, ես էլ չեմ խոսում բարոյական համատեքստում, որն է այդեղ հակաիրավականը, պարզապես մարդիկ չեն ցանկացել, որ այդ մարդը գա իրենց տուն, իրենց որդու տուն, այդեղ որևէ խնդիր ես չեմ տեսնում, եւ առավել եւս, եթե նույն մեր իշխանավորները գիտեն, որ այսօր ծնողները այստեղ ակցիա են իրականացնում, մի գուցե նաև իրենց գործողություններով չփորձեն սադրել ինչ որ մի արարք ծնողների կողմից։ Որևէ իրավական պահանջ չի կարող լինել, քանի որ չկա։ Ինչ իրավական պահանջ։ Ոստիկանությունը հրապարակեց թվերը, Եռաբլուրից բերման է ենթարկվել 37 անձ։ Ոստիկանի օրինական պահանջը չկատարելու հիմքով։ Նրանք մի քանի ժամ հետո ազատ են արձակվել։ Ծնողները վրդովված են, հատկապես որ վերջին պատերազմից հետո դեռ զոհվածների անունները չեն հրապարակվել։ Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղարը ևս մեկ անգամ կրկնեց, չեն հրապարակի անունները, քանի դեռ վերջնական ճշգրտումներն արված չեն։ Պաշտպանության նախարարությունը երբեք չի ասել, որ չի հրապարակելու, մենք ասել ենք, որ առաջնորդվում ենք միայն ճշգրիտ անսխալական տեղեկատվություն հրապարակելու, հրապարակվելու են բոլոր ամանացուցակները, հրապարակվելու են միայն վերջնական ճշգրտումից հետո։ Մամուլում հայտնված տեղեկությունները պաշտպանության նախարարության ներկայացուցիչը չհաստատեց, ներքին հանդի ղեկավարն ասել էր, որ թշնամի նորից գիշերը կրակել է կավիրավոր։ Հակառակորդի կրակոցից ցանկացած վիրավորի դեպքում պաշտպանության նախարարությունը այդ մասին պաշտպանական հաղորդակցություն տարածում է։ Դուք երկում եք ներքին հանդի գյուղապետի խոսքերը, ցանկացած վիրավորում, որը ստացվել է Հակառակորդի կրակոցի հետևանքով, պաշտպանության նախարարությունը այդ մասին պաշտոնական հաղորդագրություն տարածում է։ Ջերմուկում նույնպես փոփոխություն չկա, մի քանի օր առաջ Գերագույն շտաբի պետի հայտարարությունից հետո իրավիճակը նույնն է, թշնամին Ջերմուկից հեռու է ընդամենը 4-ից 5 կիլոմետր։ Վիրավորների մասին տեղեկություններն էլ հայտնեց առողջապահության նախարարը, արդեն կան հիվանդանոցից դուրս գրվածներ։ Մենք հիվանդանոցներում արդեն բավական դուրս գրվածներ ունենք եւ մեր բոլոր վիրավոր զինծառայողների եւ քաղաքացիական անձանց ուրեմն առողջական վիճակի մեջ կադրական այսպես դինամիկա, հույս ունենք, որ բոլորն էլ պետք է ապակինումով դուրս գան։ Չեմ կարող հրապարակել այդ։ Կառավարության անդամների հարգանքի տուրք մատուցելուց ու ծաղկեպսակ դնելուց հետո զովասների հարազատները հեռացրել են պաշտոնական պատվիրակության անդամների ծաղկեպսակները։ Մեր հայց առաստված բարձրացրեցինք, հանդրելով երկնավորից, որ հերացնի մեր երկրի սահմաններից պատերազմի չարիքը։ Կեսօրին միայն հոգևորականների ուղեկցությամբ Եռաբլուր այցելեց Վեհափառը, նա հոգեանգստի կարգ կատարեց 31-ամյա անկախ Հայաստանի սահմանները պաշտպանելիս զոհվածների հիշատակին։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։